تصور اتم ناتن که اسکسات انت های هویلا قوانیسا اسکسات گاس نمیران از بوش کارن نه یم کتم قصات کس قصا قصا دومی قصا این که خبره ای ماه که گال بشکین و اصل یتوم ها یه شما ره داره ای فکستان بنود Բոլորով գնալու ենք եւ խայտարակ անենք մեկիկ մեկիկ։ Չգիտես ինչ ասես ու ինչ մեկնաբանես, մի պա ես անգամ ինձ այդ սխմում եմ, տենամ ես իրական եմ թե չէ, ես մարդիկ իրական են թե չէ։ Ստեղ փրկության հարցա, փրկեք մեր գենոֆոնդը։ Աղմկող դրություն, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց 28-ից ներս։